Կապիկի ծաղիկը տարածվում է աշխարհով։ Կանադայում արդեն հաստատվել է 13 դեպք, Մեծ Բրիտանիայում 9 դեպք։ Այն նաև տարածվում է Ֆրանսիայում եւ Իսպանիայում։ This is a virus that is rare in humans, but when Չենք ուզում, որ մարդիկ անհանգստանան, ուղղակի պետք է իմանան ախտանշանների մասին, եթե ախտանշաններից որևէ մեկն ունեն, պետք է անպայման դիմեն բժշկի։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը մարդկանց կոչի անում խուճապի չմատնվել, բայց նաև զգոն լինել։ Այն ճիշտ է, չի կարող առաջացնել համաշխարհային համաճարակ, ինչպես արեց COVID-ը, բայց պետք չէ թերահավատորեն վերաբերվել, քանի որ սա լուրջ հիվանդության բռնկում է։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը նաև հայտնում է, որ վիրուսը փոխանցվում է վայրի կենդանիներից։ Մարդուց մարդուն այն փոխանցվում է սերտ շփման միջոցով։ Կազմակերպությունը նաև հայտնում է, որ վարակման ռիսկի մեծ գործոն է վարակված կենդանիների ոչ լավ եփած մսի և մթերքի օգտագործումը։ Կապկի ծաղիկը լուրջ վարակ կարող է լինել, չի բացառվում մահերի բարձր մակարդակ։ Այն ավելի շատ կտարածվի ցածր եկամուտ ունեցող երկրներում, որոնցում առողջապահական խնամքը թանկ է շատերի համար։ Զարգացած երկրներում բռնկում գուցե չլինի։ Վիրուսի գաղտնի շրջանը 1-2 շաբաթ է։ Սկզբնական ախտանշանները սովորաբար գրիպի նման են՝ ջերմություն, դող, հյուծվածություն, գլխացավ և մկանային թուլություն, որին հաջորդում է ցանավորումը ամբողջ մարմնով։ Թեև Եվրոպայում նոր վիրուսի դեմ պատվաստանյութ չի ստեղծվել, մարդիկ ահռելի քանակությամբ պատվաստանյութեր են գնում ճրծաղիկի դեմ։ Ալիտա Եղիազարյան, ժամը լրատվականի համար։